Ֆորտունայի եթերում լրատվության ժամ է, սամոլորակի հիմնական թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես կրթաթոշակ լորեցի ուսանողներին ուսման վարձը կզեղչվի 80,000 դրամով, ովքեր օգտվեցին Հայաստանի երիտասարդական հիմնադրամի ծրագրից, որին աջակցել է կառավարությունը, ներկայացնում է Անահիտ Կարապետյանը։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի կողմից 794 ուսանողի ուսման վարձի փոխհատուցման հավաստագրերի տերերի շարքում նաև լորեցի ուսանողներ էին։ Արմինե Սարգսյանը նրանցից մեկն է, սովորում է Վանաձորի մանկավարժական համալսարանում։ Ապագա մանկավարժն ասում է, որ աջակցությունը ուսանողի առաջադիմությանն է առաջին հերթին աջակցում։ Կառավարության և Հայաստանի երիտասարդական հիմնադրամի այս ծրագրի մասին իր բուհից հետ եղեկացել։ Հետո համապատասխան փաստաթղթերն ուղարկել է Հայաստանի երիտասարդական հիմնադրամ և պարզ է դարձել, որ կրթաթոշակի փոխհատուցման հավաստագիր իրեն էլ կհասնի։ Մեզ ծրավիրեցին այնտեղ վկայականներ բաշխելու համար և այնտեղ անակնկալի եկանք, չգիտենք, որ պետք է զղջանեն և բոլորս ուրախացանք և ուզում եմ խոհնակալություն հայտնել Հայաստանի երիտասարդական հիմնադրամին նման աջակցություն ցուցաբերելու համար։ Հովիկ Աբրահամյանը հավաստագրերը հանձնել է բարձրագույն ուսումնական հաստատությունների ուսանողական խորհրդների նախագահներին, կառավարության ղեկավարը շնորհավորել է ուսման վարձի փոխհատուցման հավաստագիրն ստացող ուսանողներին, համոզմունք հայտնելով մրցույթի անաչառ ու թափանցիկ անցկաց մանկապակցությամբ։ Վարչապետը գոհունակություն է հայտնել 2011 թվականից իրականացվող ուսման վարձի փոխհատուցման ծրագրի ընթացքից և վստահեցրել, որ գործադիրը շարունակելու է աջակցել ծրագրի իրականացմանը։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամը և կառավարությունը շատ արդյունավետ համագործակցում են և նպաստ է այս ծրագիրը մեր բոլոր այն ուսանողներին, ովքեր որ ունեն սոցիալական խնդիրներ և մեր սահմանամերձ բոլոր համայնքներում մոտ 142 ուսանողներ օգտվել են առանց մրցույթի և ես կարծում եմ դա շատ արդար է և մեր քայլերը շարունակական բնույթ են կրելու։ Մոտ 6 տասնյակ լորեցի ուսանող ստացել է հավաստագրեր։ Մասնակցության հայտերն ու վստահությունը նախ կրթության, հետո նաև աջակցության ուղված տարիների դինամիկան է ապացուցում, ասում է Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի համակարգող Վահե Դոխոյանը։ Հետսհետե այս ծրագիրը ստացավ իր դրական արձագանքը և ծրագիրը այժմ երիտասարդների և ուսանողների կողմից շատ պահանջված է։ Ծրագրի արդյունքում մենք տեսնում ենք, որ ուսանողների մեջ ավելանում է մրցակցությունը ուսման տեսանկյունից, ասածս փաստում մասնակցության թվերը, երբ մասնակցում էին 20-30 ուսանողներ, այժմ մասնակցում են մոտ 80-100 ուսանողներ, որոնցից, եթե չեմ սխալվում, 54-ը ստացել են այս ծրագրի հետ կապված սերտիֆիկատներ։ Իհարկե կցանկանամ, որ այսպիսի ծրագրերը բազմաթիվ լինեն, որովհետև ուսանողին ոգեգոցում է ավելի լավ սովորել, ավելի առաջ գնալ։ Ուսման նմանատիպ ծրագրեր պետք է շարունակվեն իրականանալ, որովհետև դա շատ է ոգեշնչում յուրաքանչյուր ուսանողի, թե նրա առաջադիմության և թե ֆինանսապես է օգնում։ Հովիկ Աբրահամյանը կարևորել է ծրագրի շրջանակում նաև առանց մրցույթի Հայաստանի Հանրապետության սահմանամերձ համայնքներից 142 ուսանողի ուսման վարձի փոխհատուցումը և հորդորել երիտասարդներին արդյունավետ օգտագործել ուսումնառության տարիները։ Հայաստանի Հանրապետության կառավարության աջակցությամբ Հայաստանի երիտասարդական հիմնադրամն ուսման վարձերի փոխհատուցման ծրագիրը իրականացնում է 2011-ից։ Այս տարի հավաստագիր ստացողներից 652-ը պետական, ոչ պետական բուհերի առկա ուսուցման, բակալավրիատի առաջին կուրսի անվճար համակարգում չընդգրկված ուսանողներ են, ովքեր փոխհատուցում են ստանում մրցութային կարգով։ Այս խմբում ներառված են բարձր առաջադիմություն ունեցող, հասարակական ակտիվություն ցուցաբերող, ինչպես նաև սոցիալապես անապահով ընտանիքների և միակողմանից նողազուրկ ուսանողները։ Մյուս խմբում ընդգրկված է Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ սոցիալական աջակցություն ունեցող Հայաստանի Հանրապետության սահմանամերձ համայնքների պետական, ոչ պետական, միջպետական բուհերի առկա ուսուցման համակարգի բակալավրիատի առաջին կուրսում սովորող 142 ուսանող, ովքեր փոխհատուցում ստանում են առանց մրցույթի։ Իր միջոցներից հաշվին երիտասարդական հիմնադրամն ամբողջությամբ փոխհատուցում է նաև 2 և ավել երեխա ունեցող ուսանող ծնողների ուսման վարձը։ 2011 թվականից ի վեր երիտասարդական հիմնադրամը տարբեր ծրագրերով փոխհատուցել է շուրջ 5000 ուսանողի ուսման վարձ։ Այս ամենը փոստում է, որ գիտելիքը տեղ ունի յուրաքանչյուրիս կյանքում և այն գնահատելը մեծ ուրախություն էր մեզ համար։ Ոգևորում է ուսանողին, ուսանողը սկսում է ավելի լավ սովորել, նա պայքարում է, որպեսզի իր գնահատականները բարձր լինեն և արժանանակ արդեն համապատասխան պարգևների և գովասանքի։ Ուսանողների խրախուսում է ավելի լավ սովորել, որպեսզի ավելի մասնակցեն նմանատիպ ծրագրերի։ Փորձում ենք նաև բոլոր մակարդակներում երիտասարդներին ներգրավել և քաղաքական գործընթացներում և տնտեսական, դա լինելու է մեզ համար գերակա ուղղություն։ Իսկ ահա հավաստագիր ստացած լորեցի ուսանողներն իրենց հերթին խոստանում են, լավ են սովորելու։ Անահիտ Կարապետյան, Համդետ Պապանյան, Մոլորակ։
Շարունակում ենք թողարկումը, Լոռու մարզում ընթացքի մեջ են արակ արձագանքման թիմի ուսումնավարժանքները 911-ի այսօրվա օրագրում, նաև տեսանյութ ներկայացնում է Անի Հարությունյանը, ով կխոսի նաև երկրաշարժի մասին։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի եւ պատահարների մասին կխոսենք 911 օպերատոր Անի Հարությունյանի հետ։ Բարի երեկո Անի, խնդրեմ ներկայացրեք ստացված զանգերի ինչ բնույթի են եւ ինչ իրավիճակ է մարզում։ Բայց երեկո ձեզ, ուրեմն այսօր առավոտյան 07:54-ին գրանցվել է երկրաշարժ Ստեփանավանի տարածաշրջանում։ Երկրաշարժի օջախը գտնվել է Երկրի Մակիևիչից 10 կմ խորության վրա, զգացվել է մոտ 3-4 բալուշ գնությամբ, ինչպես Ստեփանավանում, այնպես էլ մոտակա բնակավայրերում։ Ինչ վերաբերվում է ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացված զանգերին, ապա դրանց քանակը մոտ 100 է։ Սպասարկվել է մինչ այս պահը 1 ճանապարհատրանսպորտային պատահար, որը տեղի ունեցել Սպիտակ քաղաքում։ Ունեցանք 1 տուժակ արդյունքում, ով հոսպիտալացված է ներկայացված Սպիտակ քաղաքի բժշկական կենտրոն, վիճակը գնահատվել է միջին ծանրության։ Լավ, իսկ ցնցումների ուժգնությունը Վանաձորում ինչքան է եղել։ Ցնցումների ուժգնությունը Վանաձորում գրանցվել է 3-ից 4 բալ։ Լավ, իսկ բացի արտակարգ դեպքերի սպասարկումից, փրկարարների աշխատանքային առօրյան ինչպես է անցնում։ Փրկարարների աշխատանքային առօրյան պարբերաբար անցնում է մասնագիտական որակները կատարելագործող պահապունքների շրջանակներում։ Այսօր իրականացվում է 1 լայնամասշտաբ ուսումնավարժանք մարզի տարածքում։ Շնորհակալություն։ Այդ մասին դիտենք տեսանյութ և վերադառնանք։ Լոռու մարզում շարունակվում են փրկարարական վարչության արագ արձագանքման թիմի ուսումնավարժանքները, վերջիններս պատրաստվում են ըստ սցենարի կատարել փրկարարական աշխատանքներ։ Վարժանքների համար նախատեսված ճամբարը հագեցված է շվեյցարական մարդասիրական օգնության ծրագրի տրամադրած անհրաժեշտ տեխնիկայով, որը հանկարծահաս աղետների ժամանակ կօգնի նվազեցնել վնասների չափը։ Արտակարգ իրավիճակների նախարարության մասնագետների կողմից գնահատվել է մարզերում ռիսկայնությունը և ըստ այդմ հանրապետության 4 մարզեր և 1 կենտրոնակայան հագեցվել է նմանատիպ տեխնիկայով։ Անձնակազմը հիմա հրանգավոր որում են անցնելու հետագա աշխատանքների համար, տվյալ պահին ճամբարը արդեն ամբողջությամբ ծավալված վիճակում է, նա մի քանի կոմպոնենտներ ունեն՝ ղեկավարում, փրկարարական աշխատանքների իրականացում, առաջին օգնության ցուցաբերում, թիկունքային ապահովում եւ որոնում։ Ստորաբաժանումի վիճակի է մոտ 7:24 ժամ անընդմեջ փրկարարական աշխատանքների իրականացնել աղետի ժամանակ քաղաքային պայմաններում, այսինքն բնակելի տարածքներում։ Արագ արձագանքման թիմը իր մեջ ներառում է փրկարարներ, բժիշկներ, սեյսմիկ ծառայության մասնագետներ։ Ապրիլի 4-ից 8 ընթացող ուսումնավարժանքների ընթացքում Լոռու մարզային արագ արձագանքման թիմը գործնականում հնարավորություն կունենա ցուցադրել ուսումնավարժանքի ընթացքում ձեռք բերած հմտությունները։ Արագ արձագանքման թիմը ստեղծվել է փրկարարների բազայի վրա։ Փրկարարները պատրաստվում են, որպեսզի աստված մի առասցի աղետների ժամանակ այլ տարածքներում կարողանան բոլորը իրենց գույքով, իրենց սարքավորումներով գնան հասնեն օգնության։ Բնականաբար մենք սկսելու ենք բազայի կառուցման աշխատանքներից և շարունակելու ենք տեղում փրկարարական աշխատանքներ իրականացնելուց։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկում Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնից, իսկ հիմա տեղականանք, թե ինչ եղանակ է սպասվում մարզում։ Օրթերտաբանական կանի ստացված տեղեկատվության համաձայն առաջկա 2 օրերին մարզում ակնկալվում է քամուշ գնացում 25-ից 30 մետր վարկյան արագությամբ։ Սպասում ենք կարճատև անձրև եւ ամպրոպ ջերմաստիճանի բարձրացմամբ 3-ից 5 աստիճանով։ Շնորհակալություն։ 911 օրագրի համար այսօր այսքանը։ Վանաձորի քաղաքապետարանում հերթական անգամ քննարկել են ոստիկանություն համայնք համագործակցության շրջանակները օրակարգի առավել կարևոր հարցերի մասին Հերմինե Յավրյանի տեսանյութում։ Կայացավ համադիրությունների տնօրենների, ոստիկանության և Վանաձորի քաղաքապետարանի աշխատակիցների հանդիպումը, օրակարգում 3 հարցեր. Ապրիլի 5-ից 15-ը կայանալիք զորահավաքի, աղբահանության ոլորտում ոստիկանության հետ համագործակցության և վերջապես համայնք ոստիկանություն կապի ամրապնդման հարցերը։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանը նշեց, որ աղբահանությունը շարունակում է մնալ քաղաքի ամենամեծ խնդիրներից մեկը, ուստի խնդրի ամբողջական լուծման համար անհրաժեշտ է բոլոր օրգան համակարգերի համագործակցությունը։ Ուրեմն, այստեղ ոստիկանների մեջ ընդունությունը ինչ պիտի լինի։ Եվ ոստիկանը, եթե ու հանրապետարանի աշխատակցի է, միանգամից կարողանում է նրա անձը բացատրել և արդեն վարչական դիմանքները ինքնիները ստացման դեպքում, նաև ուրեմն լրատվությունը պետք է մեր պարտադիր աշխատի, որպեսզի
գտնենք հեռուստատեսությամբ ցույց տանք, թե որ քաղաքացին է, որ մենակ ոչ քաղաքա դուրս։ Ամենամեծ պրոֆիլակտիկան կդնի, որ հեռուստատեսությամբ ցուցադրվի, դրանից հետո մարդկացիները հետևություններ կանեն, որ իրաք հետ կցուցադրեն հեռուստատեսությամբ։ Մենք պատրաստ ենք, որ դրանք առաջացնենք։ Ոստիկանության ներկայացուցիչը օգնելու պատրաստակամություն հայտնելուց բացի առաջարկեց հանցագործությունների և զանցանքների կանխարգելման նպատակով քաղաքի մուտքերի մոտ կենտրոնական փողոցներում, սննդի, մշակութային և այլ օբյեկտներում տեսախցիկներ տեղադրել։ Քաղաքապետն էլ հավելեց, կարող ենք համատեղ ֆինանսավորել։ Հանդիպման ընթացքում շոշափվեց ծառայությունից խուսափող քաղաքացիների հետ բացատրական աշխատանքներ տանելու կարգն ու անհրաժեշտությունը։ Պարզաբանվեցին նաև արտասահմանի ժամանող մինչև 27 տարեկան հաշվառումից դուրս մնացած ՀՀ նախկին քաղաքացիների քրեական հետապնդման դեպքերը։ Համայնքի ղեկավարը խոսեց նաև առաջիկայում իրականացվելիք միջոցառումների, ծրագրերի և գործողությունների մասին։ Քննարկվեցին քաղաքացիներին հետաքրքրող այլ հարցեր ևս։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այսօր գուգարած թեմի առաջնորդ Տեր-Սեբու արքեպիսկոպոս Չուլջյանը նշում է ծննդյան տարեդարձը, Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերությունը ջերմորեն շնորհավորում է Տեր-Սեբու արքեպիսկոպոս Չուլջյանին ծննդյան օրվա կապակցությամբ, մաղթում առողջություն։ Անգնահատելի է մարզի հոգևոր առաջնորդի դերն ու նշանակությունը մեր հասարակության մեջ, գուգարած թեմի առաջնորդ, թե իր ազդեցիկ խոսքով հավատացյալներին համախմբելու աստվածատուր կարողությամբ ու բարեխղճությամբ աչքի է ընկնում մշտապես և կարողանում է այս դժվար ժամանակներում վերականգնել հույսն ու հավատը դեպի ավելի լավ ապագան։ Ցանկանում ենք ուժ և համբերություն գուգարած թեմի առաջնորդին, որպեսզի նա շարունակի իր աստվածահաճող ակտիվ գործունեությունը։ Տեղեկացնենք նաև, որ սրբազանի ծննդյան օրվա կապակցությամբ շնորհավորական ուղերձը հղել նաև լորու մարսպետ Արթուր Նալբանդյանը։ Սրբազան հայր, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ ծննդյան տարեդարձի արդիվ։ Դու գուգարած թեմի հոգևոր առաջնորդի անմնացոր նվիրումով եք առաջնորդում հավատացյալ ձեր հոտը։ Ձեր կերպարով հույս, հավատ, զգոնություն և ուժ եք հաղորդում հավատացյալներին, օգնում դիմակայելու դժվարություններին, նպաստում հայազգի ավանդույթների պահպանմանը, քրիստոնեական հավատքի ամրապնդմանը։ Անհրաժեշտ է ձեր մեզ ներդրումը լոռու մարզում հոգևոր մշակույթի նորօրյա ձևավորման և զարգացման գործում, նաև ձեր ջանքերով պայմանավորված մարզային և համայնքային իշխանությունների, հայ առաքելական Սուրբ Եկեղեցու օրեցօր սերտացող համագործակցությունն անշուշտ տալիս է իր բարեբեր պտուղները։ Ձեր օգնությամբ և հովանավորությամբ այսօր մարզում բազմաթիվ բարեգործական ծրագրեր են կյանքի կոչվում, որոնք օգնում են մեր ժողովրդի մեջ հույս և հավատ հանդուրժողականություն սերմանելուն։ Կրկին անգամ շնորհավորելով մաղթում եմ, որ երկնային Տերը ձեզ պարգևի երկար տարիների քաջառողջ կյանք, անսպառ ուժ և կորով։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան։ Այլ թեմաներից, ինչպիսին է Վանաձորի տիկնիկային թատրոնն այսօր, փոքրիկ հանդիսատեսի ամենասիրելի ժամանցի մասին խոսի Վաչե Մատինյանը։ Վանաձորի տիկնիկային թատրոնը հիմնադրվել է 1992 թվականին։ Մասնակցել է բազմաթիվ մարզային և հանրապետական փառատոնների, արժանացել բարձր պարգևների, հատուկ մրցանակների ու դիպլոմների։ 1996-97 թվականներին Մշակույթի նախարարության կազմակերպած համազգային փառատոնում ճանաչվել է հանրապետության լավագույն մանկական թատրոններից մեկը և արժանացել Հայաստանի Մշակույթի նախարարության և Թատերական գործիչների միության հատուկ մրցանակին ու դիպլոմներին։ Փարիզի Բոհեմ կամերային թատերախմբի հրավերով Թումանյանի հեքիաթները ներկայացրել են Փարիզի, Մարսելի, Լիոնի, Ֆրանսիա հայմանուկներին։ Հիմնադիր տնօրեն Սերգեյ Մելիքյանը նշում է, որ երկրաշարժից հետո մարզում չկար մանկական մշակութային կենտրոն, ուստի պահանջ կար, որպեսզի ստեղծվի տիկնիկային թատրոն։ Նախկին ծաղկի սրահը վերածվեց հեքիաթային միայն կյունի, որտեղ երեխաները հավատում են հեքիաթի իրական լինելուն։ Շենքը վերակառուցվեց և հարմարեցվեց տիկնիկային թատրոնի պահանջներին։ Վերակառուցեցինք, դարձրեցինք տիկնիկային թատրոն։ Հիմնադրման օրից մինչև օրս թատրոնը շրջակայություններով հանդես է եկել հանրապետության բոլոր մարզերում, Արցախում և Վրաստանում, հազարավոր հանդիսատեսի ներկայացնելով 46 հայ և արտասահմանյան հեղինակների պիեսներ։ Տարի եղել, որ մենք ունեցել ենք 6000-ից ավել հանդիսատես։ Տեխնիկային թատրոնի մեկ բեմականացման համար երկար ժամանակ է պահանջվում։ Նախ որոշում են սցենարը, դերակատարներին, ապա պատրաստում են տեխնիկներին ու, ինչպես Մելիքյանն է ասում, մնում է ամենադժվարը՝ բեմի կահավորումը։ Աշխատում են բոլորով, թեև թատրոնի աշխատակազմը հանրապետությունում ամենափոքրն է, բայց վերջինները սինես պրոֆեսիոնալիզմով չեն զիջում ոչ մի տիկնիկային թատրոնի, նշում է Մելիքյանը։ Աշխարհում չկա մի տիկնիկային թատրոն, որ այսքան փոքր կազմով և այս բարձր մակարդակով ներողություն եմ խնդրում, չհամարվի ինքնագովեստ, բարձր մակարդակով ներկայացումներ ենք անում, բայց արվում է ընդամենը մի 10 մարդու միջոցով։
Սեգե Մելիքյանը նշում է, որ դրամատիկական թատրոնի և տիկնիկային թատրոնի դերասանների մեջ տարբերությունը մեծ է, թե հանդիսատեսի հետ շփվելիս և թե կերպար ավելի բնական ներկայացնելիս։ Տիկնիկային թատրոնի դերասաններն էլ անում են հնարավոր ամեն բան, որպեսզի ամենապահանջկոտ հանդիսատեսին երեխաներին ավելի լավ ներկայացնեն և հավատացնեն, որ այդ տիկնիկներն իրական են և իրենք են պատմում այդ հեքիաթը։ Երեխային կարողանաս ցույց տաս, որ սա ոչ թե տիկնիկ, այլ շարժվող մարդափոքրիկ մարդուկ է, որը քեզ հեքիաթ է պատմում։ Բայց մի անգամ որ գալիս են, նայում են, արդեն դրանք սիրահարում են թատրոնի վրա ու սկսում են արդեն տարվել իրական հեքիաթով, թե որն է իսկական հեքիաթը։ Տիկնիկային թատրոնի նախասրահում են գտնվում նախկինում բեմադրված հեքիաթների հերոսները։ Թատրոնի տնօրենությունը ջանքու եռան չի խնայել սրահը ձևավորելու համար, որպեսզի փոքրիկ հանդիսատեսը իրեն զգա հեքիաթում։ Վաղը մարտի 25-ին Վանաձորի տիկնիկային թատրոնը կհյուրընկալի փոքրիկ հանդիսատեսին և կներկայացնի Դդմուշիկի արկածները պիեսը։ Ինչպես է ծնվում Դդմուշիկը, ինչերի միջով է անցնում նա, Մելիքյանը վստահեցնում է հետաքրքիր է լինելու։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվ Մոլորակում կանանց բացառիկ միամսյակը շարունակվում է օրվա շնորհավորանքը Մայիս Սարգսյանից, օրվա կինը Տաշիրից Մարգարիտա Չոբանյան։ Սիրելի կանայք, կանայք բոլոր ազգերի, հատկապես հայ կանայք և հատկապես իմ կողմից շատ սիրելի լորեցի կանայք, շնորհավորում եմ ձեր տոնը, այս մի ամբողջ միամսյակը, որ մեզ համար տոն դարձրեցին մեր իշխանությունները, ցանկալի տոն, շնորհավորում եմ ու ձեզ սրտանց ցանկանում եմ ամենա լավ բաները, այն ամենը ինչ որ աշխարում կա, որ կուզի կինը ինքը իրեն, կինը աղջիկը, ձեզ բոլորիդ առողջություն եմ ցանկանում և ցանկանում եմ, որ այնքան տարիները ինչ որ Աստված ձեզնից յուրաքանչյուրի համար ի վերուս ծահմանել է, ապրեք երջանիք, ունենակ կանացի երջանկություն, մայրության երջանկությունը վայելեք և մեզնից տղամարդկանցից անպակաս լինեք, ճիշտ ենպես ինչպես մենք ենք անպակաս ձեզնից։ Եվ քանի որ ես արտիստ եմ, բնականաբար ուզում եմ իմ խոսքը համեմեմ, քաղցրացնեմ մի բանաստեղծությամբ, որը գրվել է շատ ու շատ տարիներ առաջ, հարյուրամյակներ առաջ, այն ժամանակ էլ տղամարդիկ կանանց մեծարել են, սիրել են, Նահապետ Քուչակի մի բանաստեղծությամբ, մի հայրենով, որը ես ձեզ համար կարտասանեմ ռուսերեն, կարծում եմ, որ հայրեն շատ ավելի լավ է հնչում, բայց ռուս կանայք էլ կարող է նայում են այս հաղորդումը, ռուսախոս կանայք, թող նրանք էլ իմանան։ Как мне быть, когда мне мила каждая красавица? Что мне делать, если с этим не могу я справиться? Я решил однажды к Богу с девушкой отправиться, мол, твое люблю создание, что ж тебе не нравится? Եկեք խոստովանենք, որ հարյուրամյակներ առաջ 14, 15, 17-րդ տարերում էլ մեր հայ պոետները, արտիստները, ստեղծագործող մարդիկ մեծարել ու սիրել են կանանց։ Ես ձեզ բոլորից շատ-շատ սիրում եմ։ Նորից Տաշիրում ենք, հյուրընկալել ենք գյուղապետի կենսագրությամբ քիմիայի ուսուցչուհի պանդրագործ գործարար Մարգարիտա Չոբանյանին։ Համաձայնեք, որ արդեն հետաքրքիր է, երեք իրարից շատ տարբեր ուղություններ, հիմա դրանց մասին առանձին-առանձին։ Կինը 8 տարի զբաղեցրել է Նորամուտի և Մեղվահովիտի համայնքապետի պաշտոնը, որ ամենակարևորն է 30 տարի որպես մանկավարժ աշխատել է Տաշիրի և Մեծավանի դպրոցներում, իսկ պանրագործի աշխատանքը ժամանակի մարտահրավերն էր, եթե Տաշիրում հարսես, ուրեմն պանրագործությունը քո ամենակարևոր մասնագիտություններից մեկն է, առավել ևս Տաշիրիային ընտանիքում, որտեղ պանրագործության հիմքն է դրվել։
Այսօր կնոջ ստեղծած ձեռնարկությունը աշխատանքով ապահովում է մեծ թվով մարդկանց։ Արտադրում են պանիր, որի սպառման խնդիրը չունեն շնորհիվ լավագույն ավանդույթների պահպանման։ Բոլոր ավանդույթները պահպանում եմ, որովհետև ես այնպիսի ազգի հարս եմ, որոնք բոլորը եղել են պանրագործներ հայտնի Հայաստանում։ Ասենք շվեցարական պաների արտադրողները Հայաստանում եղել են իմ ամուսնի հոր եղբայրները, ու այդ տրադիցիան այդ ընտանիքում այդպես շարունակվում է։ Հարցին, թե որ աշխատանքն է ավելի շատ կարոտել, համայնքապետի թե մանկավարժի, Չոբանյանը առանց երկար մտածելու է պատասխանում. Մանկավարժի։ Իսկ առհասարակ բոլոր գործերը կատարել է պատասխանատվությամբ, դրա վառ վկայություններն են այն բազմաթիվ շնորհակալագրերն ու պատվոգրերը, որոնք նա ստացել է պաշտոնատար անձանցից, այդ թվում երջանկահիշատակ Անդրանիկ Մարգարյանից։ Հիմա էլ որպես տնտեսվարող է ակտիվ գործունեություն ծավալում ու կրկին քիչ չեն գնահատանքները, Տաշիրի պանրի ավանդական փառատոնի լավագույն մասնակիցներից է։ Կրոջը հիմա մի բան է անհանգստացնում, պետք է փոքր ու միջին բիզնեսի համար ստեղծվեն լավ պայմաններ։ Կուզենայի պետությունը մի փոքր ուշադրություն դարձներ փոքր ու միջին բիզնեսի զարգացմանը, որպեսզի հատկապես գյուղի աշխատավոր մարդիկ կարողանան ամեն մեկը մի փոքր ինչ-որ աշխատատեղ ստեղծեն, որ երիտասարդությունը դուրս չգա հանրապետությունից։ Երիտասարդությունը դուրս չգա հանրապետությունից, կնոջ այս խոսքերը ոչինչ գուցե չհուշեին, եթե մեր հետաքրքրասիրությունը իր գործը չաներ։ Ուժեղ և բազմաթիվ հաջողությունների հասած Մարգարիտա Չոբանյանի գլխավոր մտածմունքը հենց այդ խոսքերի մեջ են։ Որդիները Հայաստանի սահմաններից դուրս են, թոռնիկներն էլ։ Իհարկե, ժամանակ առ ժամանակ մեկնում է Մոսկվա, բայց միևնույնն է, հոգու խորքում փափագում է, որ բոլորը մեկտեղվեն, ապրեն հայկական ավանդական ընտանիքի պես։ Դու ինձ օրհնիր, մայրիկ, որ որդիդ պանդուխտ անցորդ է, շուրջ բոլորն էլ անծանոթ։ Դու ինձ ներիր, մայրիկ, դու ինձ փրկիր, մայրիկ, որ հոգուս շշուկն ու ճիչը չդարձնեն ինձ իմ դահիճը։ Դու ինձ փրկիր, մայրիկ, ես ինչ անեմ, մայրիկ, որ անհակ բախտի հարցերը մոռանան իմ հասցեները։ Ես ինչ անեմ, մայրիկ, դու ինձ միայն օրհնիր, դու ինձ միայն փրկիր, ախ երանի, թե վերառնեմ թռչուն դառնալ, թողնեմ օտար ճանապարհներ վերադառնալ, մեր տան շեմին լուր խոնարհված կես մտադրել, ախ երանի, ախ երանի, մայրիկ ասցնել։ Հիմա կանանց տոների մասին, նախ շնորհավորանք Մարգարիտա Չոբանյանի կողմից։ Աշխարհում խաղաղություն լինի առաջի հերթին, կանայք միշտ առաջին դերում լինեն, առաջին տեղում լինեն, կանանց աչքերից միշտ ուրախության արդյունքներ հոսի ու դեմքներին միշտ ուրախ շպիտ, միայն խաղաղություն, մնացած ինքն իրեն կստեղծվի, կլինի արդեն։ Շնորհավորանք նաև Տրոյա Կրեդոյի աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու մարզպետարանի խաղարկության արդյունքում հյուրընկալողին բաժին է հասնում Դիանա Գեղեցկության սրահի կողմից տրամադրված անսահմանափակ կտրոնը։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 17-րդ օրը, առջևում է ևս 13 օր ու նույնքան անակնկալ։ Հավելական մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Ստուդիայում կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Մի հավելական, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հ
հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյան սրա։ Ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։Ստատ Ֆարմադենտը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր։ Այսքան այս թողարկման համար մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա։ Ցտեսություն։